Բարոզը սարգելի արինակիցները, Սմարատ Հակոբյանն եմ Կիևից, որոշեցի ես ֆորմատով շփվենք, որովհետև լուրերը սպասվածից ավելի շատ են, մինչև եթերը սկսել է, խնդրեի չմոռանալ բաժանորդագրվել, լայքել և տարածել մեր տեսանյութերը, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ տեղեկացված լինեն Ուկրաինայի և Հայաստանի իրադարձությունների մասին։ Սկսենք Կիևից, Ուկրաինայից, գիտեք նոր ռուսական հրթիռակոծումն է տեղի ունեցել, ավելի ճիշտ հանդիպակաց օդային մարտեր ու ուկրաինական դրոնները հարվածում են ռուսական ինֆրաստրուկտուրային, Ռուսաստանի 6 մարզերից տեղեկատվություն կա ուկրաինական դրոնների մասին, իսկ Ուկրաինայում 4 մարզերում էներգոօբյեկտները և քաղաքացիական ինֆրաստրուկտուրաները հերթական գրոհի են ենթարկվել Ռուսաստանի կողմից, հատկապես ռուսական կողմը ցանկանում է մեր գազապաստարանները վնասել Լևովի մարզում, արդեն որերորդ անգամ է փորձում են շարքից անել, իրենք արդեն իրենց լրատվության մեջ մի քանի անգամ հայտնել են շարքից անելու մասին, բայց իհարկե դա այդպես չէ, հերթական փորձը նրանց նույնպես չի հաջողվել շարքից անել, դրա փոխարեն կա էներգոօբյեկտի վնասված հրդեհ Կիևի մարզում էլեկտրակայաններից մեկում, բայց այս պահին էներգահամակարգի վրա դա ազդեցություն չի թողել, գիտեք, որ Ուկրաինան վաղուց արդեն նոր մարտավարություն է որդեգրել էներգոօբյեկտների կառուցման, վերակառուցման հարցում, որովհետև մենք տեսանք 22-23 թվականի ձմռանը էներգոօբյեկտների հանդեպ ռուսների հատուկ ուշադրությունը, և խոցումներից հետո այնպես էին վերանորոգվում, որ ասենք ռուսական ուժերին այդքան էլ հեշտ չլինի վնասել, ինչպես ես հիմա չեմ մանրամասնի, որովհետև թշնամին էլ է դիտում մեր եթերները, նրանք իհարկե նայում են և հայկական և ռուսական եթերները, երեկվա մեր ռուսական եթերի տակ տեսակ ինչքան Ռուսաստանից իբր հայեր իրենց մեկնաբանություններով փորձում էին փայլել, հա, ճակերտների մեջ իրենց մտքերով, թշնամուն չի հաջողվում խափանել խաղաղ կյանքը Ուկրաինայում, և ասեմ ավելին, Ուկրաինայի հայ համայնքը շարունակում է նաև իր աշխատանքը մշակութային ոլորտում, 3 ուժգրոդում հանդիսավոր արարողությամբ տեղադրվել է հայ հականավոր կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովի քանդակը, որը ուկրաինացի վարպետ Ռոման Մուրնիկի աշխատանքն է, ասեմ, որ քանդակը տեղադրվել է հայոց ցեղասպանության ուրակում, որտեղ որ կա հայկական խաչքար և հայոց ցեղասպանության 100-ամյակի սիմվոլն է տեղադրված, միջոցառմանը ներկա էին Ուկրաինայի հայերի միության ներկայացուցիչները, դեսպանատան ներկայացուցիչները, քաղաքի և մարզին իշխանությունների ներկայացուցիչները, այդ ամենի կադրերը մեր եթերի վերջում կարող եք դիտել, կուզեի ձեզ մի քանի կարևոր լուրերի մասին հաղորդել, մենք տեսնում ենք, որ Իրանի և Իսրայելի միջև կարծես թե կոնֆլիկտը լուրջ փուլ է մտնում, այսօր իմացանք, որ Թեհրանի օդային տարածքն է փակված, այսինքն խոսքը կարող է գնալ օդային հարվածների մասին, իսկ Հայաստանի հակաօդային պաշտպանությունն էլ պետք է ուշադիր լինի, որովհետև եթե հաշվի առնենք, որ Իրանի շատ հրթիռներ կամ հրթիռային կայաններ ունեն սովետական ծագում, հա, խորհրդային միությունից մնացած կամ այդ տարիներին Իրանին փոխանցված զենքեր, իմանալով Ռուսաստանի օրինակով, թե ինչքան են դրանք շեղվում իրենց թիրախից և ընդհանրապես տեղ չեն հասնում, այստեղ պետք է նաև հայկական օդային ուժերը պատրաստ լինեն, որ ոչ հատուկ, բայց հնարավոր են դիրներ հայտնվեն հայկական տարածքում, այս ամենից պետք է հայ բնակչությունը ապահովել և հեռու պահել։ 3 իզարմանս մեզ տեսանք Ադրբեջանի շատ փափուկ ռեակցիան սահմանային ինցիդենտի պահով, ես հատուկ մտաստուգեցի ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկատվությունը, իրենք իհարկե չէին հայտնում, որ հոտը հետ են վերադարձրել հայկական կողմին, բայց մեր այս վերջին ժամանակներում արդեն սովորական սպառնալիքները երեկվա հայտարարությունների մեջ չկար, շատ մեղմ ու ես կասեի փափուկ էր, իրենք իհարկե փորձեցին ներկայացնել, որ իրենց վերահսկողության տակ է ամեն ինչ, բայց որ իրենք ունենան վիրավոր և չհոխորտան կամ հարվածներ չհասցնեն հայկական կողմին, սա վերջին ժամանակներում առաջին անգամն է, այստեղ կարող են մի քանի պատճառներ լինել, դա մեր արևմտյան գործընկերների ազդեցությունն է, Հայաստանի կողմից ռազմական բալանսի փոփոխությունը
Եվ ինչու՞ չէ, եկեք չբացառենք նաև Փաշինյանի վարած քաղաքականությունը, միգուցե նաև դա է արդյունք տալիս։ Ճիշտ ասած, վերջի պահով վստահ չեմ, բայց օբյեկտիվությունը պահելու համար սա եմ նշում, որովհետև գիտենք, որ Ադրբեջանը խաղաղությանը խաղաղությամբ չի պատասխանում, նրանք գնահատում են միայն ուժը, իսկ ուժը տվյալ դեպքում մեր արևմտյան գործընկերների հայտարարություններն ու զանգերն էին, որոնք սաստեցին Բաքվի ռեժիմին։ Ինչևէ, սպասենք, տեսնենք ինչ զարգացումներ կլինեն, որովհետև իմանալով Ափշերոնի անհավասարակշռվածությունը, լարվածություն կարող է լինել ցանկացած պահին, ամենակարևորը հայկական սահմանապահները պետք է ուշադիր լինեն, որպեսզի որևիցե խախտում չլինի և պրովոկացիայի առիթ չտրվի Ադրբեջանին, քանի ռազմական բալանսը մենք ինչ-որ չափով չենք վերականգնել։ Կուզեի մի քանի քաղաքական լուրերով ձեզ հետ կիսվել, կան շատ կարևոր որոշումներ եվրոպական ուղղությամբ, մինչ դրանց անցնելը կարդամ մի քանի ևս կարևոր լուրեր։ Ստոլտենբերգը հայտարարել է, որ Ուկրաինան իրավունք ունի հարվածներ հասցնել իր սահմանից դուրս գտնվող ռազմական օբյեկտներին։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ Ուկրաինան որպես ագրեսիայից պաշտպանող երկիր իրավունք ունի հարվածներ հասցնել իր սահմաններից դուրս լեգիտիմ ռազմական թիրախներին։ Այս մասին նա ասել է Բրյուսելում Դաշինքի կենտրոնակայանում Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբի հետ հանդիպման ժամանակ։ Ստոլտենբերգը հիշեցրել է, որ Ռուսաստանը ներխուժել է Ուկրաինա միջազգային իրավունքի կոպիտ խախտմամբ և Ուկրաինան ունի ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված ինքնապաշտպանության իրավունք, և մենք իրավունք ունենք օգնելու Ուկրաինային պաշտպանել ինքնապաշտպանության իրավունքը չներքաշելով ՆԱՏՕ-ի անդամներին հակամարտության մեջ, և Ուկրաինան իրավունք ունի ինքնապաշտպանության, մասնավորապես հարվածելու օրինական ռազմական օբյեկտներին Ուկրաինայի սահմաններից դուրս պաշտպանվելու նպատակով, հավելել է Ստոլտենբերգը։ Հետաքրքիր լուր, որը ադրբեջանցիներին է շատ անհանգստություն պատճառել, ԱՄՆ կնշանակի խորհրդական, որը կօգնի Հայաստանի պաշտպանության նախարարությանը կարողություններ զարգացնելու հարցում, հատկապես քանի որ Հայաստանը շահագրգռված է լայնել իր ներգրավվածությունը այնպիսի հարցերում, ինչպիսիք են խաղաղապահությունը և խաղաղության այլ նախաձեռնությունները։ Իհարկե, նման լուրը չէր կարող չանհանգստացնել Ադրբեջանին, որովհետև ռազմական խորհրդականը այս պահին երևի թե ամենագործնական քայլերից մեկն է արևմուտքի կողմից Հայաստանին օգնելու, նման փորձագետների, նման խորհրդականների կարիք հայկական բանակը ռեֆորմների ընթացքում շատ է ունենալու։ Հիշեցնեմ, որ մի քանի անգամ մեր եթերներից ուկրաինական ռազմական փորձագետներն են իրենց պատրաստակամությունը հայտնել օգնել հայկական բանակի ռեֆորմներին, բայց ցավոք սրտի առայժմ որևիցե հետաքրքրություն Երևանից չի եղել։ Ուկրաինան և Մեծ Բրիտանիան ստորագրել են պաշտպանության ոլորտում համագործակցության նոր համաձայնագիր։ Գիտեք, որ կար արդեն մեկ շատ կարևոր համաձայնագիր, ավելի լայնացվածն է կնքվել։ Կիևը և Լոնդոնը ստորագրեցին շրջանակային համաձայնագիր խրախուսելու պաշտպանական և արդյունաբերական հարցերում համագործակցությունը։ Այս մասին ասվում է բրիտանական կառավարության կայքում տեղադրված հաղորդագրության մեջ։ Համաձայնագիրը ստորագրվել է Կիևում կայացած ռազմարդյունաբերական համաժողովում, որին մասնակցել են բրիտանական շուրջ 30 պաշտպանական ընկերություններ։ Բրիտանական ընկերությունները ժամանել են քննարկելու ուկրաինական սպառազինության և պաշտպանական ոլորտի արտադրողների հետ համատեղ ձեռնարկությունների հնարավորությունները։ Այս համաձայնագիրը ևս մեկ ապացույց է Միացյալ Թագավորության անսասան աջակցության ուկրաինական պաշտպանական ջանքերին և դրա երկարաժամկետ վերականգնմանը և կօգնի ուկրաինական ռազմական գործողություններն ավելի արդյունավետ դարձնել։ Այն կոչված է հնարավորություն տալ երկու երկրներին միասին աշխատելու, հաղթահարելու անվտանգության մարտահրավերները, ամրապնդելու պաշտպանական արդյունաբերությունը և առաջիկա ամիսների ընթացքում համատեղ ծրագրեր իրականացնելու համար, ասում է հայտարարության մեջ։ Համագործակցության ընդլայնումը կարող է հանգեցնել տասնյակ նախագծերի, Մեծ Բրիտանիայի խոշորագույն պաշտպանական ընկերությունների, ուկրաինական զինված ուժերի և ուկրաինական ընկերությունների միջև, ռազմավարական օբյեկտների ստեղծումից մինչև քաղաքացիական ենթակառուցվածքների վերականգնում և կիբերհարձակումներից պաշտպանվելու տեխնոլոգիաների տեղակայում։ Ասեմ, որ արդեն կան կնքված պայմանագրեր ես հարթակում, շատ կարևոր պայմանագիրը այս պահին մարտի դաշտում իրադարձությունների վրա
ազդելու համար։ Տեսնենք, նախաձեռնությունները շատ լավն են։ Շվեյցարիան նախատեսում է մինչև 2036 թվականը 5 միլիարդ եվրո հատկացնել Ուկրաինայի վերականգնման համար։ Նախատեսում է առաջիկա 12 տարիների ընթացքում ուժեղացնել Ուկրաինայի տնտեսական զարգացումը և երկարաժամկետ վերականգնումը։ Նման որոշում է կայացրել Շվեյցարիայի Դաշնային խորհուրդը իր նիստում։ Ինչպես տեսնում ենք, եվրոպական երկրները արդեն երկարաժամկետ ծրագրերով պատրաստվում են կանգնել Ուկրաինայի կողքին, եթե սկզբում ռեակցիան, գիտեք, տարբեր էր, հիմա արդեն բոլորը հասկանում են, որ պատերազմը երկար է տևելու և վերականգնման փուլը նույնպես կարճ չի լինի, որովհետև, գիտեք, արևելքում պատերազմը մեծ վնասներ է հասցրել քաղաքացիական ինֆրաստրուկտուրաներին, քաղաքներին, արդյունաբերական շինություններին և այլն։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Դեյվիդ Քեմերոնը հայտարել է, որ առաջընթաց է տեսնում այն քննարկումներում, թե ինչպես օգտագործել սառեցված ռուսական ակտիվները։ Խոսքը գնում է մեծ յոթնյակի երկրների մասին։ Բրիտանիայի ԱԳՆ ղեկավարը խոսել է Ուկրաինային աջակցելու անհրաժեշտության համատեքստում։ Նա հավելել է, որ մեծ յոթնյակի գագաթնաժողովում այս հարցում առաջընթաց կգրանցվի։ Ինչպես գիտեք, մի քանի տարբերակների շուրջ է տարվում խոսակցությունը։ Տեսնենք, ինչի վրա մեծ յոթնյակը կանգառնի։ Համենայն դեպս, այս ուղղությունը շատ պերսպեկտիվ ուղղություն է։ Հուսանք որոշումները արագ կայացվեն։ Սա երևի թե ամենավատ կողմն է, որ ավելի դանդաղ են կայացում որոշումները, քան կա այդ օգնության կարիքը։ Բրիտանական հետախուզությունը հայտնում է, որ Ռուսաստանի Դաշնությունը մտադիր է 24 թվականի պայմանագրով հավաքագրել 400,000 զինվորական։ Ըստ գերատեսչության, զորահավաքը անհրաժեշտ է Ուկրաինայում հսկայական կորուստներ կրած ռուսական ուժերին աջակցելու համար։ Նկատում եք, չէ, ինչքան էլ իրենց պրոպագանդան խոսի իբր մեր ուկրաինական կորուստների մասին, բայց կես միլիոններով իրենք են նոր զորակոչ իրականացնում։ Ստեղ են ասել, չէ, եթե լեզուն չլիներ, ագրավները ինչ կանային։ Ուկրաինայի նախագահ խոսել է իր խաղաղության ծրագրի մասին, ըստ նրա տարբեր մարտահրավերների ներկայացուցիչներ Ռուսաստանին ցույց կտան խաղաղության ծրագիրը, որի շուրջ նրանք համաձայնության կգան առանց Մոսկվայի։ Գիտեք, սա ուկրաինական նախաձեռնությունն է, աշխարհը պատրաստվում է որոշումներ ընդունել առանց Ռուսաստանի, բայց Ռուսաստանի մասին։ Նախագահը նշել է, որ Շվեյցարիայի գագաթնաժողովից հետո պլանի որոշ կետեր պատրաստ կլինեն անելիքների մանրամասներով, որից հետո պատրաստվի ամբողջ ծրագիրը։ Քննարկումները հիմնված են նախագահ Զելենսկու խաղաղության բանաձևի վրա։ Մենք գիտենք, որ արդեն երկու ժողովի մասնակցել են նաև Հայաստանի ներկայացուցիչը, և հուսանք, որ ամռանը կայանալիք Շվեյցարիայում գագաթնաժողովին նույնպես ներկա կլինեն Հայաստանի ներկայացուցիչները, և մեր այսօրվա եթերի երևի թե ամենակարևոր կետերից մեկը Ուկրաինայի նկատմամբ Եվրոմիության աննախադեպ պարտավորությունները։ Եվրոակտիվը հայտնում է, որ Եվրոմիությունը մշակել է Ուկրաինայի նկատմամբ անվտանգության պարտավորությունների նախագիծ։ Սա իրոք աննախադեպ իրադարձություն է, որ արդեն կոլեկտիվ որոշումներ են սկսում կայացվել Ուկրաինայի հանդեպ եվրոպական երկրների պարտավորությունների մասին։ Ապրիլի 8-ին նախագծում թվարկված են Եվրոմիության ջանքերը, որոնք ներառում են քաղաքական, ռազմական և ֆինանսական աջակցություն Կիևին։ Եվրոմիությունը և Ուկրաինան համաձայնվում են, որ Ուկրաինայի հանդեպ Եվրոմիության անվտանգության պարտավորությունները ուժի մեջ կմնան, քանի դեռ Ուկրաինան կգնա իր եվրոպական ճանապարհով, ասված է նախագծում։ Եվրոմիության անվտանգության պարտավորությունները և ազգային երկկողմ պարտավորությունները, որոնք ընկվել են Եվրոմիության անդամ երկրների և Ուկրաինայի միջև, լրացնում են իրար և փոխադարձաբար ամրապնդում, ասված է փաստաթղթում։ Եվրոմիությունը կխթանի Եվրոմիության անդամ երկրների միջև համակարգումը և կհամագործակցի այլ գործընկերների հետ անվտանգության համապատասխան պարտավորությունները կատարելու համար։ Ըստ երևույթին, խոսքը գնում է նրա մասին, որ հնարավոր է գործընկերություն Եվրոմիությունից դուրս գտնվող երկրների հետ, հատկապես որոնք այնպիսի զենքեր և զինատեսակներ են արտադրում, որը հարկավոր է մարտի դաշտում։ Փաստաթուղթը դեռ լրացում է և պատրաստ լինելուն պես մենք կանդրադառնանք կարևոր կետերին ևս մեկ անգամ, երևի թե հայ փորձագետների հետ։ Եվ այսօրվա մեր եթերի վերջին կետը կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել երեկվա մեր ամբիոն ալիքում տրված նյութին, որտեղ գրված էր ուկրաինական կատարելագործված հրթիռների մասին։ Շատ երկար չասեմ, ասեմ, որ ուկրաինական Նեպտուն հրթիռը կատարելագործվում է
Եվ հնարավոր է, որ մոտ ժամանակներս Ռուսաստանը իր մաշկի վրա զգա մեր նորացված զենքի հարվածների ծանրությունը։ Գիտեք, որ անցած տարի փորձարկումը եղել էր Ղրիմում S-400 կայանի ոչնչացմամբ ուկրաինական արտերի կողմից։ Նման արտերները արդեն փորձարկումը անցել են և հիմա արտադրման փուլում են, այնպես որ ինստում է Ռուսաստանը իզուր է հույսը դնում, որ արևմտյան որոշ երկրներ կարող են հեռահեռ հրթիռներ չմատակարարել, այսինքն Ուկրաինան բացի դրոններից նաև իր հրթիռներն է կատարելագործում։ Շատ չմարամասն եմ, կարող եք մտնել նայել նյութի վրա, հղումը կլինի նաև այս եթերի վերջում, կարող եք դիտել մարամասն, ովքեր որ տիրապետում են ռուսերին և երևի ավելի լավ կընկալեն եղած ինֆորմացիան։ Դե ինչ, այսքանով ավարտեմ, ասեմ, որ պատերազմը ամենադաժան փուլում է, միգուցե նաև որոշիչ, ինչքան կտևի միայն Աստված գիտի, բայց ամենակարևորը, որ ուկրաինական կողմը վճռականորեն պատրաստ է իր երկիրը պաշտպանել ագրեսորից, ինչ մեթոդների էլ, որ ագրեսորը գնա, միևնույն է, ուկրաինական ժողովուրդը պաշտպանվում է և մտադիր է շարունակել, այնպես որ Պուտինի ջանքերը ապարդյուն են և հուսանք պատերազմի ավարտը շուտ կլինի։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, խնդրում եմ լայքել, տարածել տեսանյութը, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ տեղեկացված լինեն։ Հիշենք, ուշադիր հետևենք Հայաստանի շուրջ իրադարձությանը, Իրանի, Իսրայելի հակամարտության պահով և հուսանք Ադրբեջանի կողմից նոր սադրանքներ չեն լինի։ Այսքանով ավարտեմ, շնորհակալ եմ, որ լսում եք, շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար, անփորձանք։ И той, кто будет сгадывать в кінці 2024 року, а як в Україні відзначили 100-річчя з дня народження українського націоналіста Сергія Параджанова, всі спомнять. А, в Ужгороді. І від вашої верхи аплодисменти ми відкриваємо міністру Сергію Параджанову. 100 років. Дві книжки. Тіні забутих предків, колір гранату.